Ne karar biliyorsun, ne kira koyacaksın? Baharat cesim. Hargeli gördüm beni. Non şaştum, yerek on. Şat lav, der norek sikseyel, bac sank şat aveli lav. Urak dramadırışam bulmenan. Çabık sırfi internet çürmek sank or kap haklanınk ver sponsorları hep. Բայց ամեն դեպքում մենք փոխանցեցինք իրանց մեր ջերմությունը ու մեր ջերմությունը կապահովի նաև ամբողջ երեկոյի ընթացքում։ Շատ շնորհակալություն ձեզ, հիմա մենք Լուսինի հետ կմոտեկանանք բոլոր մեր մասնակիցներին եւ կհարցնենք թե ինչ ասեն երեկոյի։ Գնացեք բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեկոն ինչպես է ընթանում։ Շատ արտակարգ։ Ինչ-ինչ ֆավորիտներ ունեք։ Ոստի։ Հիմա մտնում ենք Անուշի։ Բարև ձեզ Անուշ, բարև ձեզ։ Ինչ եք ակնկալում այսօրվա երեկոյից։ Այսօրվա երեկոյից շատ հաճելի պահեր։ Եվ ես նորաշխատելա։ Իսկ դուք դուի պես կասեք ձեր տպավորությունները երեկոյի մասին։ Չի կասեմ ես։ Չէ, հիմա, հիմա։ Չէ, վերջում։ Հիմա դու չեք դմե։ Ձեր տպավորությունները ո՞նց է երեկոյի մասին։ Հելևորնա։ Միշտ է լավ ալ, էլ ու իմացեք, հիմա այսպես մոտիկանում ենք, մոտիկանում ենք մեջտեղի սեղանի VIP աստղերին. Օրիորդ Քոչարյան, ինչ եք ակնկալում այսօրվա երեկոյից, նվերներից բացի։ Շատ հետաքրքիր ժամանակ, արտակարգ ժամանակ, շատ համով տեսնել, մենք արդեն հացած չենք։ Օրիորդ Քոչարյան, ես նկատել եմ, որ դուք չեք խմում, բայց շատ սենց լավ, հավեսով տժում եք, դա ինչ է նկատած։ Ինչ տժալու համար, մենք Դուք դժանամար խելքը ձեզ չի։ Հիմա Արմինեին ենք մտենում, հոպա, հոպա։ Դուք ասեք ձեր կարծիքը։ Ամեն ինչ լավ է։ Շատ լավ է, շատ լավ է։ Հիմա մտնում ենք։ Հիմա հարցազրույց անցկացնում ենք։ Այո, հարցազրույցը կասկածի օրյոք Սիրակոշյանը, մտնում ենք օֆսանային, մեր լավագույն աշխատակիցներից մեկն է, հարգելի գործընկերներ, ձեզ տեղեկացնենք, որ օֆսանան ակնկալիք ունի այսօրվա միջոցառման ավարտից, որն է այդ ակնկալիքը ամենակարևորը։ Չէ, կդի ես ասեմ, որ հարց տվեցին, թե իհարկե ինչ է սուտ։ Այո, այո, ասեք ինչ ուզում եք ասեք, հա։ Չէ, ասեմ, որ ոչ կարող ենք ապրել փոփոխություններ անել, եթե ամենամեծը ծախսենք, այդ փոքրն է։ Լավ, պատկերացնում ես։ Բարև ձեզ, բարև ձեզ, Տիկին Սարգսյանի կինն է, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ինչպիսի ակնկալիքներ ունեք։ Ուրախ ժամանակ անցկացնելու։ Ես նվերներ ստանալու։ Նվերները կլնեն ու կլնեն, դու ասեր ինչ կա չկա։ Ու 2014-ը իմ տարին է, իմ տարին։ Ինչ հիմա Տիկին Սարգսյանի ապորդին է։ Ինչպիսի ակնկալիքներ ունեք և տրամադրությունը ինչպես է։ Շատ բարձր։ Ակնկալում եք բալիկի ծնունդը։ Ակնկալում եք ինչ։ Բալիկի ծնունդը։ Մենք անպայման ձեր կենացը կխմենք և այսպես մոտենում ենք նորեկամցիներից, գործընկերներ, երևի ամենաառաջին միջոցառումն է, որը որ մասնակցում եք դուք մեզ հետ։ Նաև Լիանա, ինչն է նպաստում բարձր դրամատրությանը։ Լիանա, դուք ասեք, ոնց որ ձեր դրամատրությունը բավարարի լավ է։ Ինչպես է երեկոն ընթանում։ Ես փաստաբանի արդյունքը։ Ես ելույթը վարեց, ելույթը, ելույթը, ելույթը չէ։ Զրույցը, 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 զրույցը վարեց։ Լուսինե Կիրակոսյանը։ Եվ Գոր Արամյանը։ Բայց